Սպորտը պետք է հասանելի ու մատչելի լինի բոլորի համար։ Այն կարողանում է հաջողությամբ համախմբել ինչպես առողջ, այնպես էլ հաշմանդամություն ունեցող մարդկանց։ Ցավոք, մեր երկրում հաշմանդամություն ունեցող մարդիկ հիմնականում դուրս են մնում ակտիվ կյանքից ու ավելի շատ դժվարությունների հետ են առնչվում, քան առողջական խնդիրներ ունեցողները։ Սա ցավալի է եւ պատշաճ ուշադրության արժանի թեմա։ Ստեփանակերտի բնակիչ Գարիկ Ղահիրյանը աներևակայելի դժվարությունների հանդիպելուց հետո էլ որոշել է չհանձնվել։ Մեր զրույցի առաջին րոպեներից էլ ժպիտը դեմքին ստեղծել է անմիջական մթնոլորտ։ Փոքր ժամանակից զբաղվել եմ տարբեր մարզաձևերով։ Պարապել եմ սամբո, պարապել եմ ծիժոլ ատլետիկա, թեթև ատլետիկա ու այդպես շարունակ։ Եվ հիմա շարունակում եմ ծանր ատլետիկայի մարզաձևը։ Եվ ունեմ առաջխաղացումներ Հայաստանի չեմպիոն եմ եւ փոխ-չեմպիոն։ Ֆիզիկական սահմանափակ կարողությունների դեր մարդկանց ակտիվ ներգրավվածությունը սպորտում ոչ միայն բուժման եւ վերականգնման միջոց է, այլև ինքնագնահատականի բարձրացման, հասարակության լիարժեք անդամ դառնալու եւ կյանքի արժանապատիվ կենսամակարդակի որակի ապահովման կարեւոր պայման։ Հաշմանդամություն ես ձեռք եմ բերել 2018 թվականին Հալոտրաստ կազմակերպությունում ականաձերծման ժամանակ հակատանկային ականի պայթյունից կորցնելով երկու ոտքս եւ մի շարք վնասվածքներ մարմնիս վրա։ Ես մտածում եմ, որ հաշմանդամությունը դա պատճառ չի, որ կարող է խանգարել մարդուն ապրել առողջ ապրելակերպով։ Մարդ պետք է լինի կամքով ուժեղ, որպեսզի կարողանա հաղթահարել հաշմանդամությունը։ Հաշմանդամությունը դա այն պայքարն է, որը ժամանակավոր չի, դա պայքար է, որը կարող է հավերժ տևել։ Եվ պետք է պայքարել դրա հետ։ Երկար ժամանակ բուժվելուց հետո Գարիկ Ղահիրյանը որոշեց, որ պետք է վերադառնալ հին կենսակերպին, ապրել այնպես, ինչպես նախկինում։ Շատ դժվարություններ են եղել այդ ընթացքում, սակայն դրանք նրա համար են, որ կարողանա հաղթահարել։ Ես միշտ փորձել եմ շարժվել առաջ, ամենաշատը երազում էի հիվանդանոցից դուրս գրվել, վերադառնալ իմ առօրյային, ասում է նա։ Որոշ ժամանակը վերականգնումից հետո ես մտածեցի, որ սպորտը չեմ կարող թողնել, որովհետև դա իմ անբաժանելի մասն է, դա իմ առողջությունն է։ Եթե ես հրաժարվեմ սպորտից, դա նշանակում է, որ ես կհրաժարվեմ իմ առողջությունից։ Ընտրելով իր ներկա ֆիզիկական հնարավորություններին հարմար սեղմում հենարանից սպորտաձևը, Գարիկ Ղահիրյանն արդեն 5 տարի է ինտենսիվորեն զբաղվում է սպորտով, մասնակցում տարբեր մրցույթների եւ հարատևում ապրելակերպի այդ ուղին ընդրած իր որոշման մեջ։ Ես շաբաթական պարապում եմ 3 անգամ համատեղելով իմ երկու աշխատանքիս հետ եւ դա ինձ համար խնդիր չի ու չի խանգարում, որպեսզի ես կարողանամ գալ մարզասրահ եւ պարապել։ Ֆիզիկական վարժությունների մեր մարմնի վրա ամենաուղղակի ազդեցություններից մեկը մկանների զարգացումն ու ճարպի կորուստն է։ Սա է ըստ էության հիմնական պատճառը, որ մարդիկ պետք է սպորտը ինտեգրեն իրենց առօրյայում։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ուժային մարզումները մկանները նկատելիորեն աճեցնում են։ Թեմայի վերաբերյալ մի քանի ուսումնասիրություններ ենթադրում են, որ երիտասարդ ժամանակ սպորտային առօրյա ունենալը կարող է կանխել ոսկրածուծի հետ կապված խնդիրները հասուն տարիքում։ Առողջության բարելավման հնարավոր պատճառները բազմազան են։ Մի կողմից մկանային մանրաթելերը մակրող ազդեցություն ունեն մարմնի մնացած մասի վրա, վերացնելով բոլոր տեսակի թունավոր նյութերը։ Մյուս կողմից սպորտը կարող է օգնել կարգավորել այնպիսի գործոններ, ինչպիսիք են արյան ճնշումը կամ ինսուլինի բարձրացումը, այդպիսով խթանելով ընդհանուր առողջությունը։ Ինքնին մկանների եւ ոսկորների առողջության պահպանումը եւ սրտանոթային հիվանդությունների կամ քաղցկեղի առաջացման կանխումը արդեն իսկ զգալիորեն մեծացնում են կյանքի տևողությունը։ Ես խորհուրդ եմ տալիս այն բոլոր մարդկանց, կապ չունի հաշմանդամ թե առողջ, եթե իրենք ունեն ժամանակ օրը 30 րոպե գոնե տրամադրեն սպորտին, կապ չունի ինչ է մարզաձև, դա կլինի լող, դա կլինի վազք, դա կլինի մարմնամարզություն, դա կլինի թեկուս քայլել, եւ իրենք կզգան, որ դրանից հետո իրենց ավելի թեթև են զգում, ավելի լավ են զգում, քան երբևիցե։ Ուսումնասիրությունները պարզել են, որ սպորտով զբաղվողներն ավելի երկարակյաց են։ Իսկ ուժի մարզումը, սեղմում հենարանից սպորտաձևը ամենից շատ ցուցված են անձիֆիզիկական բարեկեցությունը բարելավելուն։ Սպորտով զբաղվելը ոչ միայն բարելավում է ֆիզիկական առողջությունը, այլև խթան է հանդիսանում հոգեկան առողջության համար։ Այսպիսով երիտասարդների եւ մեծահասակների այնպիսի խնդիրները, ինչպիսիք են դեպրեսիան եւ ստրեսը, կարող են հաղթահարվել սպորտի միջոցով։ Սպորտը ինձ համար հավասար է իմ առողջությանը։ Ասենք, եթե մարդ չի կարող ապրել առանց առողջության, այնպես ես չեմ կարող առանց սպորտի։
Սպորտը մարդուն դարձնում է ավելի ուժեղ եւ ավելի կոփված։ Սպորտի միջոցով ես կարողանում եմ հաղթել իմ ստրեսները։ Սահմանափակ կարողություններով մարդկանց համար գոյություն ունի հոգեկան մակարդակում սպորտի մեկ առավելություն։ Դա դրական ազդեցությունն է, որը թողնում է մարմնամարզությունը քնի վրա։ Այն մարդիկ, ովքեր պարբերաբար ակտիվ ֆիզիկական գործունեություն են ցավալում, քնելու ավելի քիչ խնդիրներ ունեն եւ արթնանալիս ավելի հանգիստ են զգում։ Իմ նպատակներից մեկը դա մասնակցելն է աշխարհի առաջնությանը կամ թեկուզ Եվրոպայի առաջնությանը, եւ ես կարծում եմ, որ դա դրան կհասնեմ։ Ու չեմ կասկածում։ Մարդիկ, ովքեր պարբերաբար մարզվում են, հակված են ավելի բարձր ինքնագնահատականի, քան նրանք, ովքեր նստակյաց կյանք են վարում մի քանի պատճառներով։ Մեր միտքը ստիպում է մեզ ունենալ ավելի բարձր ինքնագնահատական, քանի որ այն համարում է, որ մենք անկախ ենք եւ մեզ դժվարություններ չենք ունենա անկախ այն իրավիճակից, որում հայտնվել ենք։ Ես խորհուրդ կտամ հաշմանդամություն ունեցող մարդկանց չփակվել տանը ես զբաղվել սպորտով, որովհետեւ սպորտի միջոցով կարող են իրենք հաղթահարել ցանկացած դժվարությունների։ Կարևոր չէ, թե դու ինչ ֆիզիկական խնդիր ունես, կարևորն այն է, որ կարողանաս թափ մտածել եւ ճիշտ գնահատել կյանքը։ Երբ հոգով ուժեղ ես եւ դրան գումարվում է ֆիզիկականը, դու պարզապես անկոտրում ես դառնում։